Պամբայչյան, խնդրում եմ նշեք, արդյոք Ուկրաինայից դեպի Լեհաստան կրկին էլի տենց մեծ հոսք է եւ արդյոք հայերը մեծ թիվ են կազմում փախստականների մասին է խոսքը։ Մոտավորապես 13 միլիոն փախստական մուտք է գործել Լեհաստան, բայց Լեհաստանը մնացել մոտ 2-ից 3 միլիոնը։ Մեծ թվում հայեր կային մեջը, այդ փախստականների մեջ հայ համայնքը, Հայաստանի Հանրապետության դեսպանատունը, Հայաստանի Հանրապետության դեսպան Սամվել Մկրտչյանը, Հայկական հիմնադրամը, ըստ Արսեն Հովսեփյանի ներկա համայնքը ընդհանուր մեծ օգնություն ցուցաբերեցին հայերին, ոմանք մնացին Լեհաստանում, մեծ մասը գնաց Եվրոպա, քիչ մասն էլ վերադարձավ Հայաստան։ Իսկ ընդհանուր թվով կասեք, ինչքան են որ փախել են Ուկրաինայից եւ գտնվում են Լեհաստան, այդպես ընդհանուր տվյալներ չունենք։ Այս մի քանի հազար հոգի կարելի է տվյալներ չունենք, որովհետեւ սահմաններ բաց է Եվրոպայի, մտնում են Լեհաստանում, գնում Եվրոպան, այնպես որ չգիտենք, որ մասը մնաց, որ մասը գնաց։